պետությունը պետք է, այո, դատաիրավական պրոցեսներ սկսի, ինչպես Տիգրան Եգորյանն է առաջարկում, պետք է հատուկ խմբեր քննչական կոմիտեում եւ դատախազությունում ստեղծվեն, որոնք աշխատանք կտանեն կատարելու այս դատավճիռը։ Այս դատավճռի հիմքերից մեկն էլ եղել է փաստահավաք առաքելությունների զեկույցը Անդրանիկ Քոչարյանի եւ Սեդա Սաֆարյանի։ Խայտառակ փաստեր են այնտեղ բերված, որի հետևից մինչև հիմա պետությունը չի գնացել։ 0038 հակասահմանադրական, հակաօրինական, հանցավոր այդ հույժ գաղտնի հրամանի վերաբերյալ մի հոդաբաշխ մեղադրանք կազմել է դատախազությունը եւ բերել դատարան։ Ոչ։ Հաստագլուխների ցուցակ, թե ով քանի կոմպլեկտ համազգեստա ստացել հագցնելու իր ծնած հաստագլուխներին մարդկանց ճնշելու համար։ Ցույցերն ընդ որում եղել են խաղաղ, այդ դատավճռում հատուկ նշված։ Դրա հետևից գնացել է դատախազությունը։ Ոչ։ Աղվան Հովսեփյանի են պաչած տեղերը կարող է մինչև հիմա մաքրված չի։